նորարարական ծրագրեր, պետք են ծրագրեր, որոնք իրոք մարդկանց կրթական մակարդակը կբարձրացնեն, երեխաները դասերից հետո պետք է ունենան կենտրոններ, որտեղ կգնան և կսովորեն, պետք է սովորեն ռոբոտաշինություն, պետք է սովորեն IT ոլորտ, արհեստական բանականություն, այդ ամեն ինչը կապանում այս պահին չկա, բայց պոտենցիալը կա, որ անենք, որովհետև այստեղ շատ մարդիկ կան կրթության ոլորտը ներկայացնող, որոնք լավ գիտակցում են և քաջատեղյակ են, որ մեր երեխաները շատ լավ կրթության առումով շատ լավ բարձր որակի կրթություն են ստանում և շատ լավ արդյունքներ են ցույց տալիս տարբեր օլիմպիադաներում և պետք է այդ շարունակությունը կազմակերպենք, դրա համար պետք է ունենալ ժամանակակից ենթակառուցվածքներ, ունենալ ռոբոտաշինական, IT ոլորտի. Ես մեծ երազանք ունեմ և նպատակ ունեմ ու դա անպայման իրականացնելու ենք, կապանում ժամանակակից գրադարան, ով ասել, թե երեխաները գրադարան չեն գնում, իսկ մենք տեսել ենք մեր գրադարանների վիճակը, իսկ մենք գնում ենք այդ գրադարանները, ինչու դա մի հարցի պատասխան ունի, որովհետև մենք չենք վերանորոգել, դա հաճելի չի մտնողի, ներկայացված չի գրականություն այնպիսին, ինչպիսին պետք է ներկայացվի. Եվ ժամանակակից գրադարան է ժամանակակից տեխնոլոգիաներով, ժամանակակից տեխնիկայով հագեցված, իրանից դա է նշանակությունը, որ մեր աշակերտներին դուր գա գնալ գրադարան և նրանք երեխաները վերածեն գրականությունը խաղերի և ինքնըստինքյան խաղան հենց գրականությամբ, ստանան ժամանակակից գրականության կրթություն։ Ծրագրերը շատ են, ունենք ծրագրեր վերելակների վերանորոգման հետ կապված, այնինչ այսօր տեղի է ունենում կապանում շինարարության առումով, միանշանակ շատ ավելին ենք անելու, նաև կարևորում եմ համագործակցությունը կենտրոնական իշխանության հետ, որի արդյունքում հնարավոր է նաև կապանում ավելի մեծ ծրագրեր իրականացնենք։ Ծրագրերի մասի մանրամասն կներկայացնեմ, մեր ավականիներին էլ շատերը ճանաչում եք և իրականում նորից կնշեմ, բոլորն էլ հասկացող, բոլորն էլ իրենց ոլորտում կայացած մարդիկ են, կրկին շնորհակալություն եմ հայտնում ձեզ գալու համար, այս ամբողջ նախընտրական գործընթացում ենք ամեն ինչ անելու ենք, որ ներկայացնենք այն, ուր մենք ուզում ենք մեր համայնքը տանենք, մնացածը մենք քաղաքացիներն են որոշելու և մենք ապահովելու ենք, որ կոնֆլիկտներ չլինեն, խնդիրներ չլինեն, վևեռացում չլինի, սևերի սպիտակի չբաժանվեն։ Նորից շնորհակալություն, որ եկել ենք, շատ ուրախ եմ, մեծ ամասնությանը շատ լավ ճանաչում եմ և իմ ավականիների պես բոլորը ընդունելի, շատ ճանաչված մարդիկ եք մեր քաղաքում և ես լիահույս եմ, որ ցանկացած անձ կարդալով մեր ծրագիրը, ուսումնասիրելով կփորձի կանգնի մեր թիմի կողքին, շատ շնորհակալ եմ բոլորին հրավերքը ընդունելու համար։ Աստված առաջ, որը բարին է, որը ճիշտ է, դա է լինելու է։